Հարգելի գործընկերներ, սկսում ենք նիստեղ խնդրում եմ զբաղեցնել տեղերը։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 145-րդ հոդված 9-րդ մասի համաձայն կենտրոնական ընտրական անձնաժողովի նախագահը եւ անդամները ընտրվում են գաղտնի քվեարկության պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-րդով։ Ձայնը տրվում է հաշվիչ անձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանին քվեարկության արդյունքները ներկայացնելու համար։ Համեցեք։ Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջարկել է Վահագն Հովակիմյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 65-ը։ Քվեատուփում առկա էր 65 քվեաթերթիկ, որոնցից անվավեր ճանաչվել է 0։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Վահագն Հովակիմյան, կողմ 65, դեմ 0։ Որոշումը ընդունվել է։ Շնորհավոր եմ, պարոն Հովակիմյան։ Համեցեք, պարոն Բաբայան, խնդրում եմ։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջարկել է Աննա Գրիգորյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 65-ը, քվեատուփում առկա էր 65 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Աննա Գրիգորյան, կողմ 65, դեմ 0։ Որոշումն ընդունվել է։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջարկել է Ժիրայր Կարապետյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 65-ը, քվեատուփում առկա էր 65 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Ժիրայր Կարապետյան, կողմ 65, դեմ 0։ Որոշումն ընդունվել է, շնորհավորում եմ, կողմ 65։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջարկել է Նունե Հովանիսյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 65-ը, քվեատուփում առկա էր 65 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Նունե Հովանիսյան, կողմ 65, դեմ 0։ Շնորհավորում եք, Տիկին Հովանիսյան, որոշումը ընդունվել է։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջարկել է Արուսյակ Տերչանյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 65-ը, քվեատուփում առկա էր 65 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Արուսյակ Տերչանյան, կողմ 65, դեմ 0։ Շնորհավոր եմ, Տիկին Տերչանյան, որոշումն ընդունվել է։ Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջարկել է Սիլվա Մարկոսյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 65-ը, քվեատուփում առկա էր 65 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չկային, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Սիլվա Մարկոսյան, կողմ 65, դեմ 0։ Շնորհավորում ենք, Տիկին Մարկոսյան, որոշումը ընդունվել է։ Եվ վերջինը, պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամի պաշտոնում առաջարկել է Արմեն Սմբատյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 65-ը, քվեատուփում առկա էր 65 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չկային, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Արմեն Սմբատյան, կողմ 65, դեմ 0։ Պարոն Սմբատյան, շնորհավորում ենք, որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, մենք ավարտում ենք մեր աշխատանքները, բոլորիդ լավ երեկո եմ մաղթում։